Վեպն էլ, պատմվածքն էլ, պոեզիան էլ, բոլորն են ներկա էին այսօր Խնկո Ապոր անվան գրադարանում։ Տոնական օրվա առիթով բոլոր գրքասերներին հավաքել էին մի տեղում։ Հեքիաթն առանձնացավ գրադարանի սրահներից մեկում։ Իր շուրջը հավաքելով Արցախից բռնի տեղահանված մոտ 50 երեխայի, գիրք նվիրելու տոնի կապակցությամբ ID Bank-ն էր որոշել նրանց օրը տոն դարձնել։ ID Bank-ը այսօր չէր կարող բաց թողնել հնարավորությունը եւս մեկ անգամ հիշեցնել, որ գիրքը իսկապես սիրել է պետք։ Արտավազդ արքայի դրամի մասին պատմող հեքիաթի ընթերցումներ կազմակերպել ID Bank-ը Արցախցի երեխաների համար։ Ընթերցեց հենց հեղինակը՝ Արփի Մաղաքյանը։ Գիտեք ո՞ւմ մասին է գիրքը, երեխե՞։ Այսօր Արցախցի երեխաների հետ եմ հանդիպումը, գիտեք, որ Արցախցի երեխաներին շատ-շատ եմ հանդիպում։ Ես որպես հեղինակ չեմ կարող իմ գրքերը նվիրել, ինչքան էլ որ ցանկություն ունենամ այդքան շատ երեխաների։ Իսկ ID Bank-ի օգնությամբ այսօր երեխաները նվեր են ստանալու գիրքը։ Մենք այսօր եկել ենք, որ բան հեքիաթը լսենք, հետո կնակտենք կարդա։ Այսօր մեզ հետ է մեր գործընկեր Իդրամ ընկերության կրտսեր ներկայացուցիչը, Իդրամ Ջունիորը, նա եւս մի քանի ուրախ րոպե պարգևեց երեխաներին եւ նաեւ դատարկա ձեռն չէր իհարկե, նվերներ էր վերել գրքերի տեսքով։ Արցախցի փոքրիկները հեղինակի կողմից մակագրված գրքերը վերցրեցին ու խոստացան, այսուհետ գիրք ավելի շատ են կարդալու։ Ես գիրքը սիրեցի ավելի շատ։ Իսկ ընթերցասիրությունն այսօր իսկապես գնահատվում է Խնկո Ապոր անվան գրադարանի 2023 թվականի լավագույն 10 ընթերցողները։ Տոնական օրվա առիթով մի շարք շնորհակալագրեր ու նվերներ ստացան, այդ թվում Իդրամ ընկերության կողմից։ Իսկապես ուրախացնում է այն փաստը, որ այսօր երեխաները կարդում են եւ ընթերցելը առհասարակ սկսել է շատ ավելի, չեմ վախենա անգամ այդ խոսքից, մոդային դառնալ եւ դա միայն ողջունելի է։ Տարվա լավագույն ընթերցողները Իդրամ ընկերության շնորհիվ մի փոքր էլ ֆինանսական գրագիտության մասին նոր գիտելիքներ կստանան։ Ընկերությունը նրանց փողի մասին պատմող հանրագիտարան ու ֆինանսական հմտություններ սովորեցնող խաղ նվիրեց։